Վրնսկամարտի Եվրոպայի գավաթի խաղարկությունում Հայաստանն արդեն 3 հաղթանակ է տոնել եւ ապահովել առնվազն բրոնզե մեդալ։ Մեր մարզիկներից 48 կիլոգրամ քաշային Բարեղամ Հարությունյանը քաղուրդ եզրափակիչում առավելության ասավ Լեհաստանը ներկայացնող Յակոբ Լոմինսկիի նկատմամբ։ Մեր մարզիկը բավականին փորձառու էր 34 տարեկան, բայց դեռևս այսպիսի բարձրակարգ մրցաշարերում մեդալ նվաճել չէր կարողացել եւ ահա կոտրեց սառույցը։ Հենց մեկնարկից Բարեղամը շատ վստահ գործեց, նա մեծ առավելություն ուներ մրցակցի նկատմամբ, փորձում էր իր լավ որակները հասցնել նպատակին եւ կարողացավ 2 ռաունդ շատ վստահ առավելություն ունենալ։ Երրորդ ռաունդում Լե Բրնցկամարտիկը մի փոքր կարողացավ կոտրել Մենամարտի ընթացքը, բայց դա ընդհանուր հաշվի վրա չանդրադարձավ եւ մեր մարզիկը հաղթանակ տունեց եւ շարժվում է առաջ արդեն կիսաեզրափակիչում, իսկ դա նշանակում է, որ նա ապահովել է առնվազն բրոնզե մեդալ։ Շատ է սպասել, ես մի 15-20 տարի չեմ ունեցել այսպես մեդալ, առաջ անգամ հասել եմ այս բարձունքին, նվաճել եմ բրոնզը ու պայքարելու եմ մինչև ոսկու համար։ Ամեն ինչ արեցի, շատ դժվար մենամարտ ստացավ, բայց կարևորը ձգտեցի մինչև վերջ, հասա իմ երազանքին, երազանքից փոքր մի մաս կատարել եմ ու շարունակելու եմ մինչև վերջ։ Մեր մարզիկներից հաղթանակներ տոնեցին նաև 86 կիլոգրամ քաշային Ռաֆայել Հովանիսյանը եւ գերծանր քաշային Դավիթ Չալոյանը։ Ռաֆայել Հովանիսյանը շատ մեծ առավելությամբ հաղթեց Մոլդովան ներկայացնող մրցակցին։ Մեր մարզիկը առաջին եւ երրորդ ռաունդներում մրցակցին նույնիսկ նոկդաունի ենթարկեց։ Ռաֆայելը բավականին փորձառու էր եւ մենք դա նկատեցինք ռինգում, նա խաղում էր մրցակցի հետ, կարողանում ժամանակին տեղ հասցնել ուժգին հարվածները։ Ճիշտ է, մեծ էներգիա ծախսեց, բայց ամեն դեպքում պետք է նշենք, որ մեր մարզիկն արդեն քառորդ եզրափակիչում է եւս մեկ հաղթանակ եւ Ռաֆայելը նույնպես կապահովի առնվազն բրոնզե մեդալ։ Մարզա վիճակը գնահատում եմ բավարար լավ։ Նպատակս միայն ոսկե մեդալն է։ Գերծանր քաշային Դավիթ Չալոյանն էլ մրցեց Նիդերլանդների ներկայացուցիչի հետ։ Չալոյանը իսկապես բարձր կարգի մենամարտ անցկացրեց, առաջին իսկ ռաունդից հաստատելով իր բարձր կարգը եւ այն, որ այստեղ է եկել ամենաբարձր հարգի մեդալի համար։ Մեր մարզիկի ուժգին հարվածները գրեթե անընդհատ տեղ էին հասնում եւ Նիդերլանդների ներկայացուցիչը ցնցվում էր։ Բոլոր մրցավարները միաձայն 5-0 հաշվով առավելությունը տվեցին Չալոյանին։ Մենամարտս գնահատում եմ բավարար, կարող է ավելին անել։ Ստեփանով առաջ մենամարտն էր, ավելի զգուշ, ավելի ուշադիր իր էի եւ լավ ստացվեց, կարողացա մեծ հաշու հաղթել։ Մրցակիցս դրա չէ մենամարտել, բայց ինձանից քաշով ծանր էր բավականին, բայց ես թեթև էի, ավելի արագ էի, կարողացա դրա հաշին հաղթել։ Բրոնզկամարտի Եվրոպայի գավաթի խաղարկությունում այսօր 4-րդ մրցումային օրն է լինելու, մեր մարզիկներից 4-ը դուրս են գալու ռինգ։ Ուսանք, որ հաղթանակները կրկին կլինեն եւ մենք ձեզ ուրախացնելու առիթ ունենանք։ Արամ Մանուկյան, Էպիկենտրոն, Բուդվայից։